Հարություն Դարպինյանը 44-օրյա պատերազմի մասնակից է, թեժ մարտերի ընթացքում ծանր վիրավորվել է ընդ որում ոչ միայն ֆիզիկապես։ Հոգեբանական ծանր վիճակից նրան դուրս է բերել հոգեբան Նարինե Պետրոսյանը։ Ագրեսիվ էի, շատ այնպես բան ունեց, կամաց-կամաց ես սկսեցի արդեն հանգիստ լինել, ավելի հանգիստ նայել ամեն ինչին, շուտ բռնկվող էի այդ ժամանակահատվածում, այդ շփումից հետո մեր աշխատանքներից հետո սկսեցի արդեն ավելի հանգիստ դառնալ, ավելի հանգիստ նայել ամեն ինչին։ Հարությունն այն 456 վիրավոր զինվորներից մեկն է, որ տեղափոխվելով Շենգավիթ բժշկական կենտրոն բուժման է անցել հոգեբան Նարինե Պետրոսյանի մոտ։ Բժշկուհին նշում է, պատերազմի հենց առաջին օրից իր սրբազան պարտքն է համարել լինել զինվորի կողքին։ Առաջին մարդկային այդ կարեկցանքներ եւ օգնությունը ինչով կարող եմ օգնել, որովհետեւ այդ օրերին մենք անում ենք ամեն ինչ մասնակցությունից դուրս էլ, այսինքն կլիներ մայրապետի աշխատանք, բուժքրոջ, ամեն ինչ, ինչ որ դու կարող ես տվյալ պահին օգնել զինվորին։ Պատերազմի առաջին ժամերից Նարինեն 7 օր 24 ժամ հիվանդանոցում էր, փորձում էր ամեն կերպ իր մասնագիտական կարողությունների սահմանում զինվորներին վերադարձնել բնականոն կյանք։ Նույն հոգեվիճակի մեջ ես նաեւ դու, որովհետև ես չեմ կարող ասել, որ այդ պահին զինվորի հոգեվիճակը եւ իմ հոգեվիճակը իրարից ինչ-որ խիստ տարանջատվում էր, որովհետև կար հայրենիք, կար պաշտպանության խնդիր եւ ամեն մեկս մեր կարեւոր առաքինությունն էինք անում, ինչա պետք անել հայրենիքը պաշտպանելու համար։ Այսինքն ես համարում եմ իմ օգնությունը զինվորին մասնագիտական առումով դա հայրենիքի պաշտպանություն է։ Բժշկուհին անկեղծանում է, պատերազմի օրերին բոլորն էին դժվար ու ծանր պահեր ունենում եւ ինքն էլ բացառություն չէր։ Շատ ցավով եմ հիշում, երբ որ ես պետք է զինվորներին ինչ-որ մի վատ տեղեկություն տայ, օրինակ, որ մահացել է եղբայրդ, օրինակ, որ պետք է ամպուտացնեն ոտքդ, գիտեք, կամ բաներ, որոնք որ շատ անձնական ես ընդունում անկախ նրանից, որ արյունակցական կապ չունեք։ Իր հոգեվիճակն ուղի համեմատական էր տղաների հոգեկան դրությանը, պատմում է Նարինեն։ Իրենից էր կախված տղաների առողջությունն ու տրամադրությունը, ուստի կոտրվելու եւ ոչ մի րոպե թևաթափ լինելու իրավունք չուներ։ Բնազդաբար կամ ներքին ուժով դու տենց դառնում ես շատ ուժեղ, շատ տենց հզոր, հոգեպես տենց երկաթյա ինչ-որ մի անձ, որովհետև դու գիտես, որ դու թուլանալու տեղ չունես, դու պետք ես։ Վերականգնվում էի միայն նրանով, երբ որ զինվորս գալիս ու ասում է, «Նենց լավ եմ եղել այսօր, ես նենց լավ եմ այսօր, ախորժակս բացվել է, ես սկսել եմ հաց ուտել, ես սա եմ արել, նա եմ արել», իսկ երբ որ ես տեսնում իրենք վերակենդանանում են, դա ինձ ուժեր տալիս, որպեսզի ես չկոտրվեմ։ Երկար ու բարդ հոգեբանական աշխատանքը մեծ ջանքեր պահանջեց ինչպես տղաներից, այնպես էլ բժիշկներից, որպեսզի պատերազմի երիտասարդ մասնակիցները կարողանային վերականգնել հոգեկան հավասարակշռությունը։ Փոքր աննշան բանը, որը կարող է մինչև պատերազմը կարևորություն չտալ, ես դրանից էլ էի բարկանում, ու Նարինեն սկսեց մեզ ահավոր շատ օգնել, կարող է մի օր գար, արդեն հաջորդ օրը սպասեինք, երբ այլի Նարինեն գալու, էլի մեր հետ խոսի, կամ չգիտեմ, շատ հետաքրքիր էր ու շատ լավ էր, դրական էր, այսինքն ամեն տեսնելուց իրան անկախ մեզնից ճպտում էինք։ Հայրենիք եւ զինվոր ինձ համար հոմանիշներ են։ Իմ վերաբերմունքը զինվորին դա ցույց է տալիս, ես ինչպես եմ վերաբերվում իմ հայրենիքին։ Հոգեբանական վիճակը փոքր շատ է կարող է մեղմել մեզնից յուրաքանչյուրը, ասում է բժշկուհին։ Մեր հոգատարությամբ եւ սրտացավությամբ արտահայտենք մեր երախտագիտությունը հայրենիքի պաշտպանի հանդեպ։ Իրենք կարողացել են պատվով պաշտպանել իրենց հայրենիքը ու դրա փոխարեն իրենք տվել են իրենց առողջությունը։ Էլ այնց չմանրամասնենք հոգեկան առողջությունը, թե ֆիզիկական առողջությունը, իրենք կորցրել են, այնտեղից ոչ մի տղա առանց կորցնելու հետ չի վերադարձել։ Եվ այսօր ամենաքիչը դա էր, որ պետք է իրենք լինեին գնահատված։ Շատ հաճախ այսօր հանդիպում ենք պատերազմի երիտասարդ մասնակիցների, որոնք ֆիզիկապես գերազանց վիճակում են, սակայն նույնը չի կարելի ասել նրանց հոգեկան աշխարհի մասին։ Բժշկուհին համոզված է, պատերազմի արհավիրքը բացասական հետևանքներ է թողել տղաների վրա, որոնք կհետապնդեն նրանց ամբողջ կյանքի ընթացքում։ Այն, ինչը որ անում ենք եւ պատրաստ ենք անելու, դա կյանքի որակ բարելավելուն է ուղված, բայց մենք չենք կարող մարդկային հիշողությունից ջնջել այն կարևորությունը, որը կապված է անմիջապես մարդու հոգու եւ խղճի հետ։ Բժշկուհին անկեղծանում է, այդ ծանր եւ դժվարին օրերին եղել են նաեւ զավեշտալի դրվագներ, որոնք վերհիշելիս ջերմ ժպտում է։
Մեկել տեսնում էի, դուրը թակում են, գալիս էին ինձ մոտ, ինձ վան ապսեի մեջ միրկ կտրտած, իմ համար ինչ-որ պոպոկ մաքրած, մեկ ինչ-որ ծաղի կաբերել, եկել ենք ձեզ տեսնելու, ես ասում, ոնց եք այդ ոտքով իջել, դժվարա, չի կարելի, բայց գալիս էին այստեղ հավաքվում էինք, սկսում էին իրանց պատմությունները պատմել, մի մեծ բան կար, հիվանդասենյակ, որտեղ հավաքվում էին ընդհանուրեն տեղ, և նույնիսկ այդպիսի բաներ ունենք, կադրեր ունենք, երբ որ ես մտաջղայնացած, որ բա եղավ, բա ես ինչ է կանում, իրանք խմբակային սկսեցին երկել Երևանի սիրուն աղջիկը, որպեսզի փափկացնեն և հարթեցնեն իրավիճակը։ Հոգեբան Նարինե Պետրոսյանն ասում է, անուրանալի է զինվորի անձնվեր պայքարն ու հայրենասիրությունը, որոնց շնորհիվ մենք այսօր շարունակում ենք ապրել և արարել։ Ես իրենց շատ եմ սիրում, ես իմ պարտն եմ համարում ամբողջ կյանքում իրենց կողքին լինելու, ու իրենք գիտեն, որ դա ողորմություն չի, որը արվում է, այսինքն զինվորը մեղք չի, զինվորը այն մարդն է, որ դու ամբողջ կյանքում պարտավոր ես իրեն, որովհետև իրենց առողջության գնով դու ապրում ես։ Խրամատի ու սահմանի հանդեպ զինվորի նվիրվածությամբ ու հոգատարությամբ պետք է սիրել հայրենիքը և անել ամեն ինչ նրա վերականգնման ու հզորացման համար։ Հայրենիքը պետք է սիրել նաև վնասված, հայրենիքը պետք է սիրել նաև, երբ որ վատ վիճակի մեջ է, հայրենիքը նրա համար չի, որ միայն սիրեն, երբ որ ամեն ինչ լավ է, հաղթանակած ենք, ոչ մի խնդիր չունի, այդ դեպքում ինչ սիրո մասին է խոսքը։ Դու քո հայրենիքը այսօր պարտավոր ես սիրել հենց այնպիսին, ինչպիսին որ կա, ինքը վնասված է, դու պետք է իրան սիրես, ես հասկանել, իսկ ես ինչ կարող եմ անել, որպեսի վերականգնեմ։ Հոգեբան Նարինե Պետրոսյանն Արցախի նախագահի կողմից արժանացել է երախտագիտության մեդալի հայրենիքի պաշտպանի առողջության վերականգնման աշխատանքի և մասնագիտական նվիրվածության համար, սակայն բժշկուհին նշում է, իր համար իր ամենաբարձր պարգևը զինվորի սերն է ու վերաբերմունքը։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուժ։